لا هنتت باين تشتان تو غلا قلنا تلي كون فور بيت كان على برنيلك اون فور بيت شنو على برنيل اون فور بيت كان على تشيك برنيل ابتون كشما بو اون اوفر وورد ميروبي اوفر وورد ميروبي ميروبي تو دو از مي اسا از وانت خوسام اوفر وورد تو جيلا نرا تشيك برنم اوفر وورد تو جيلا نرا تشيك برنم ازاد مانغالي Ֆիլիշի շոֆերն ազատ մանակալի մարդկանց տակը գցելով։ Եկել եք մի օրինականություն չեք խոսում։ Բավուշեցու անվտանգության մասին մտածում եք։ Միանշանը։ Բա որ մարդկերա կոչալը դուք ո՞վ եք, ո՞ր դեք։ Մի խոսա դես։ Լավ, լավ։ Անես դե խոսա։ Մի խոսա, դես մի խոսա։ Լավ, բարի։ Գող մեքենան հանեն, ընդդեմ կայնի գարա։ Մեքենան ընդ բանարեք հանեք, այդ։ Հանեք մեքենան։ Մեքենաները։ Մեքենաները հավի ոսի։ Մեքենաները հարցը կբացվի։ Մեքենաները հարցը։ Լավ հարցը։ Ձեր ուսուցելի։ Հարգելի հետևորդներ, ինչպես նկատում եք, Նոյեմբերյանում բավականին լարված վիճակ է, ինչպես հասկացանք Հայաստան խմբակցության պատգամավոր Գառնիկ Դանիելյանի խոսքից այսօր Վիլիսով, երկրապահի Վիլիսով քաղաքացու են վրա երթի ենթարկել եւ Գառնիկ Դանիելյանը նշում է, որ ամենաթողությունն է այստեղ տիրում, այսինքն իրավապահները որևէ քայլ չեն ձեռնարկում հանցագործին որևէ կերպ բռնելու համար եւ այս կերպ փորձում են նաեւ պայքարը որոշակիորեն վիճեցնել։ Մեքենաները հանում են։ Նիկոլ Թուրս, Նիկոլ Դավաճան, Նիկոլ Թուրս, Նիկոլ Թուրս, Նիկոլ Դավաճան, Նիկոլ Թուրս, Նիկոլ Դավաճան, Նիկոլ Թուրս, Նիկոլ Դավաճան։